Ադրբեջանի կողմից զորքերի տեղաշարժ կա, թե ոչ։ Ոչ, չկա։ Սահմանում հանգիստ է։ Այսինքն պատերազմի վտանգ դուք չեք տեսնում։ Ես չեմ կարող գնահատական տալ, թե ինչու է տարածվել նման տեղեկատվություն։ Մենք Ինչի մասին է մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, Ադրբեջանի մի ապատեղեկատվություն։ վայրկյան։ Սա մեր գնահատականն է եղած փաստերի հիման վրա։ Եթե կլինեն փաստեր, մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։ Այլ բան Պարոն կա հարցերից գործընկեր կա արդյոք ռազմական գործողություններից Հարգելի գործընկերներ, բայց հիմա հարցը այստեղից է։ Հարգելի գործընկերներ, որպեսզի նման գնահատական տամ, պետք են հետախուզական տվյալներ։ Այս պահին գետնի վրա նման երևույթ տեսանելի չէ։ Մամուլում տեղի ունեցող ապատեղեկատվությունը նրա մասին, որ տեղի են ունենում կուտակումներ, զորքերի տեղաշարժեր, Պաշտպանության նախարարությունը չի Սոտքի հատվածում կրակել են, թե չէ, պարոն Պապիկյան։ Բոլոր վտանգավոր կրակոցները, խախտումները, որոնք ուղղված են մեր դիրքերի վրա, մեր անձնակազմի վրա, մշտապես Պաշտպանության նախարարության կողմից տրվել են հաղորդագրություններ եւ բացատրություններ։ Այսինքն չեն հնչել կրակոցներ, պարոն նախարար, Սոտքի ուղղությամբ։ Ադրբեջանական կողմը ինչու է հիմա Եվ Ժողով ջան, եկեք հետ, եկեք հետ, բոլորդ եկեք հետ։ Հիմա կրակել են, թե չեն կրակել, պարոն ասում եմ, եւ Եվ կրակել անկախ նախկինում ունեցած պաշտոնից, ներկա պաշտոնից, ես ասում եմ, Պաշտպանության նախարարությունը մի քիչ առաջ էլ է հայտարարությամբ հանդես եկել, կամ մի ժամ առաջ, որ մեր հարգելի գործընկերները միայն տարածեն ճշտված տեղեկություններ, իսկ տեղեկությունները ճշտված են, եթե դրանք ճշտված են Այսինքն չեն կրակել։ նախարարության հետ։ Ես